էկոնոմիկային ախորանալության շուրջ քննարկում, քրյական վածի հետ կապված՝ դուք մեغاդրվող 7 առանցից երկուսի աջակցումն էկ, Տարոն Մարտիրոսյանը եւ Աննա Ղարիբջանյանի։ Ո՞նց են աշխխերեն ասածինք եւ ի՞նչ դրվակներ եւ ի՞նչ հարցակնություններ ենes ընթացքում իրականացրել։ Հակալություն։ Տեսեք, մենք էկոնոմիկային ախորանության շուրջ այդ աղմուկահարույց գործերը, որ սկսեցին, մեր գրասենյակ դիմել են երկու տարբեր անձիք։ ԵՒ, և այդ անձանցից մեկը Աննա Ղարիբջանյանը հենց նախար庁ային գործի նախընշվում որով մեغاդրվում էր փողնախարարը եւ հայրաշխատակիցները ասենք էներգիա ընկերության իբր աճակցություն ցուցաբերելու հարցում իսկ մյուս գործը այստեղ որինակ բանկը դրա համար են ուզում շեշտադրեմ տարոնը ինքը այլ հարցի ավերաբերվում քյուրատಂತասական ցրագրերի իրականացման այդ վարչության պետնա եւ նա բացառիկ բարեխիղճ անձնավորություն է, որի կանանավորելու ովerve առի դույնիս քրիակն հետապնդում սկսելու ովerve առի չեմ տեսնում ես գործով այդտանի Պետրոյանը որ հիմա հիմա կասեմ մենք բացառությամբ այն, որ ոնց որ էկոնոմիկայի նախարարությունն որոշեցին աղմկահարույց գործեր ներկայացնեմ, ձերքի հետ որոշեցին Տան Մարտիրոսյանի գործը ներկայացնել, որտեղ ուրիշ ովեկեր չես կարաբացած դրես այդ համընկնում օրերի, հա? Իրալ հետ ովեկը պատճառական կապի մեջ չնայի գործերը։ Ես փորձեմ տարանջատած ներկայացնեմ, թե որքանով են երկուսն էլ անհիմը։ Հասկսեմ Աննա Արիբջանյանից, մեր վստահորդից, ուրեմն այս կինը գնումների բażնի համակարգողն է էկոնոմիկ այնախարությունում եւ այդ հայտի գործով նրան նույնան նման մեծ առդակ են առաջ դրել ինչպես օրինակ փողնախարարին իբր նա աշխնանական շարահանում է կատարել սիներգի ինկերցիանը աճեցելու համար հիմա տեսեք նախ ես չեմ ուզում նա քննարկման առարկա դաստեմ ընդհանրապես այդ գործը որքանով է հիմնավոր ես գիտեմ որ գործը ինքնին սկզբանը ամբողջությամբ անհիմն է եւ այդ բազմաթիվ խնդիրներ կան ավելի շատ այստեղ ներկայացնելու խնդիրներ քան հանցավորության դեմ պայքար։ Բայց այս կնոջ հաստիկը, երբ որ նայում ենք նրա դերակատարությունը, երբ որ նայում ենք նա իրավասություն չի ունեցել, իազրություն չի ունեցել, այն գործը ընդհացում որևէ ներգործության հնարավորություն ուննա, որի համար իրեն մեղադրում։ Այսինքն այդ ա, պետական տենդերների ը վերաբերյալ երբ որոշումները համապատասխան հանձնաժողովները ընդունել են օրինակ այս ընկերությանը հաղթող ճանաչող մյուս ընկերությանը բարձրաց ճանաչող որոշումները կամ օրինակ գնումների համար այդ ելակետային տվյալներ սահմանելու որոշումները հա թե ովքեր կարող են դին. այս գինը մի պաշտոնի անձնագրով դեอาզորված չի եղել քարտ։ Եվ նա ըստ էությամբ այդ հանձնաժողովի նիստերի Ուղակի ներկայ է։ Այս պայմաններում ինչպես են նրան մեղադրում մի հանցագործության համար, որի սուբյեկտը ինքը չի հանդիսանում, քանի որ այդ սուբյեկտիվ գործառույթը չունի, չեն կարողանում հասկանալ։ Սա անմեղ Արիբջանյանի մասով, ով բավականին խիստ խախտման միջոցի տակ է, չնայած դրա համարulent շնորհակալ որ բնային կալանք տվեցին որտեղ որպես կանոն նման գործերով միշտանում են դատարան, դատարան տալիս ամենախիստը։ Ինչի նայում է գործի։ Օրինակ սիներգի ինկերյալ աշխատակիցները ընդհանրապես պրակտիկայում շատ խիստ զարգանալի երիտա, որտեղ թես է, եթե մեղադրում են կաշառք տալու հանար, ինչ որտեղ կարելի է կաշառք տվողին նաև խափանման միջոցի տանել, հա, ինչ որտեղ։ Բայց երբ որ պաշտոնական չարաշահման մասին է խոսքը, Այսինքն եแมնք խոսում ենք, ասում են գիտեք ինչ, այ պաշտոնյան իր գործառույթները սահմանազանցել է եւ դրա հետեւանքով չգիտեմ ինչ որ երևույթներ գնացել են ոչ այնպես, ինչպես պետք է գնա։ Սրա համար այդ պաշտոնյային քրեական պատասխանության ենթարկելուց բացի, միհատ էն բիզնեսի ին վերել պատասխանատվությանը։ Դե տեսեք էլի։ Արդյոք կա այնպիսի գործ արա որին եթե Պաշտունյան հրավիրի իր կաբինետ, հետը սկսի քննարկել, թե ինչով կարան իրան օգտակար լինեն, չգնա։ Նու գուցե կան, էլի, բայց շատ հազվադեպ կլինի այդպիսի գործարարը։ Այս իրավիճակում եթե Պաշտունյան հրավիրել է եւ աշխատանքային քննարկում ա ունեցա այդ անձանց հետ, ինչով կարող են իրանց բիզնեսին աջակցել, արդյոք կարելի է այդ բիզնեսի ներկայացուցիչներին մեղադրանք առաջադրել իբր պաշտոնական չարաշահմանը օժանդակելու թե դրդելու համար։ Այսօր օժանդակել են դու։ Եվ միատել տանել կան։ Բայց ես չեմ ուզում շեղվեմ, ուզում եմ Թոլտակին բստավների մասին խոսեմ։ Աննա Ղարիբջանյանի մասով բնականաբար մենք որոշում ու քարկել ենք եւ հույս ունենք, որ Աննա Ղարիբջանյանի վերաբերել արդարացման ակտը լինելու մի փարս պատճառով որ սուբյեկտ չի անձնագրծցում։ Այսինքն այս կզբանը այդ քրեական գործը հերանակար չունի։ Եր վսուն 4% տուն Մարտիրոսյանին անուղջանենիի մասով հնարավոր է արդյոք բարելավանացող մարմինը ախփանման միջոցը ընդtrait, որը բացի կարողնա հեթական ծծումք վերցնի։ որովհետև ինչպես հասկացա, ինչպես մեզ ասացին, էկոնոմիկային ախնարության երկու աշխատակիցներից վերծրել են արդեն ծծումքներ հենց այն օրը, երբ կաննավորացին սիներջիական աշխատակիցները։ ցավոք չեմ ծառում, որ կարող է նաև նման երևույթներ լինել բաց նաև ճունենք այդպեսի թվալ որ այսօր ձեզ ներկայացնենք իսկ այնպես չի որ ու մենք նման կնարկում ենք ունեցած բնականաբար երբ որ անձին կալանք են տանում եւ ինքը ասում է ի՞նչ կարող եմ անել որ ինձ կալանքի չտանես կարող է նաև քնչական մարմինը փորցել օկտագորցել այդ անձից ստանալ գործել իր համար ցանկալից հոսքունքը ի լավաբանական համար <s> խիստ <s> <s> հետաքրի էր եւ այսպես այս ասած մտահոգիչ այլ լրացումն որ ինչպես օրինակ կարող է պետական գումարնի աշխատակիցը որը ըստ երևույթին հենց գումարների واپնողը պետք է այդ աշխատակիցը լինի չկառնանա որվի բայց կառնանա որվի մասնավոր ընկերության աշխատակիցը եւ այն է պաշտոնական դիրքի չարաշահման համար փոսկը գնում եմ փոխնախարարի եւ տնտեսական նախարության 1-ալ աշխատակիցի լիլիս Սիրակյանի մասը Դեռս կապվում խախտման միջոցով դերված Նիկի Սիրակյանյանի դեպքում հասկանալի էլ չէ թե ինչ ինչ խախտման միջոց է դիր առնում։ Այստեղ ես կարող ե այդքան էլ ծայր այդ բանջիլին եմ ես նորից եմ կրկնում որ այդ անձնանց նկատմամբ հենց մեղադրանք առաջադրել է ինքն անիմը աղել իմ գտնելով եւ ես գտնում եմ որ նաեւ հետագայում խախտման միջոցներ նույնպես անիմը նաեղել եւ իր նպատակներին չի ցարը։ Բայց խախտման միջոցը ընդհանրապես այնպես չէ որ հենց մեղադրանքի ծանրությամբ է պայմանավորված։ Կարող է մեկը ցաներ մեγάդրանքի մեջ մեղադրվի, բայց նրան գալանկի վերցնելու անհրաժեշտություն չլինի եւ յուրիշը կարող է, չգիտեմ, բարբերաբար խուլիգանություն անի, եւ այդ ուրիշը տարբերակ չլինի իր կողմից նոր հանցագործումս հաստելու, չէ՞, վերցնեն գալանկի, որ իրան կարգի իրավիճի, այսինքն հնարավոր հետագա հանցավոր վարկագիցը կանխելու համար։ Հա՞, խախտման միջոցը կամ պետք է ունենա նպատակ հնարավոր հանցավոր վարկագիցը կանխելու կամ քննության նկատմամբ խոչընդոտելը կանխելու կամ փախուստը կանխելու։ Եթե այս երեք հինքերը այն աշխարհի արտահայտված են, որ ազատությունից զրկելը միակ ճանապարհն է այդ ռիսկը նվազեցնել։ Այդ դեպքում խապան միջոց կարող է արդարացվել։ Բնականաբար պետք է մեծադրանք լինի որ ապան միջոց վիրա։ Ա ես ուզում եմ بس դուլտակից չեն տան Մարտիրոսյանի մասին խոսենք, որովհետև շատ հետաքրքիր գործwidehatս է սա։ Այո, դուղա տնտեսական այդ ծրագրերը աջակցում, գիտեք, շատ լավ ծրագիր է իրականացվում։ Ինտենսիվ ծրագիր այգիներ հիմնող դուղացիները կարողանում են դիմել եւ պետությունը աջակցություն է տալիս իրենց, որովհետեւ այդ հնարավորինս արդյունավետ օգտագործվի այդ հողակտորները եւ մենք ունենանք շատ բերք, որակյալ բերք, քիչ ռեսուրսս օգտագործելով, քիչ ջուր օգտագործելով։ Եվ այս ծրագրերի հետք է ի վստաուր Տարին Մարտիրոսյանը ին շատ հանկարծակի որևմեն բնակարանը խոզարքեցին, աշխատավայրը խոզարքեցին, ամեգադրանք առաջադրեցին եւ տարան կալանքի այն պայմաններում եւ այս տեղան բացարձակ բારે խիղճ հա գործելա ոչով է աշխատել։ Տեսեք, Տան Մարտիրոսյանը ոչ մի այն որևէ հանցավոր վարկագից չի դրսեւորել, այսինքն ամեգադրանքը ամբողջությամբ ի՞նչ ասեմ այն անձանց վերաբերող մեծ արանքը բերել իրանանունը ուղակի դնում են բայց իրական գործողությունը չկա ես է կա մոնիտորինգի վարչություն որը պետք է ստուգի այդ ծրագիրը որ ներկայացրել են այդ հողի վրա այդ գործերը արվելա այդ տնքիները դրվելա այդ ռոբոկման համակարգերը քաշվելա այդ չիլեն պատանյութը բերվելա թե ոչ եւ այդ վարչությունը տալ մատիրոսյանի յենթակայության տակ չի իմը ստաուր Այսինքն ի վստահawt դա նույնիսկ ուզենալ է այդ ծրագրերուն որովը այսպես ասած միջամտություն անել ապորինին։ Ինքը դրա օբյեկտիվ հնարավորությունը չի ունեցա ունե, օբյեկտ իր ճշտոնի առնագը։ Եվ այսօր իրան վերել են տանում են կարանկի, ասում են գիտեք ինչ, այ այդ գյուղատնտեսական ծրագրերից օգտված մի անձ ձերդ հերաֆուսային կապի մեջ է եղել տարի ու կես առաջ։ Դուք նրա հետ ընկերական եք խոս։ Ընկերական կենցաղային խոսակցություն եք ունեց։ Որը նշանակում է դուք նրա օկտին թողտություն եք դույլտվել։ Այսինքն քաղաքավթ ընկերաբան խոսելու համար նրա մեղած ապրի քաղաքացու հետ, ասենք օրինակ մենք կալան քի ժամանակ հիմնավորում են, ասենք տեսեք Նազա Անգելյա որպիսությունն է հարցրել, ասելա լավ եմ, նորմալ է, շնորհակալ եմ։ Բան ասելա բա երեխեքը ո՞նց են, բա քինըտ ո՞նց է, բան նորմալ է, sketches զգում վան են, մեկը մյուսին հարցրելա, ասելա ո՞նց է եղանակները եւ այլ այդ փսան շրջանակում մտերմություն անում, եթե մտերմություն անում, ուրեմն աջակցում է ստանում։ Որևէ դեպքի հիմքում բացառապես գաղտնալսումներն են։ Գաղտնալսումա, այլ չեմ ասում որ էլ գաղտնալսումա անորինականա, ես էլ անզի նկատում գաղտնալսում են արել մոտ տարի ու կես առաջ։ Եվ այդ գաղտնալսման շրջանակերում այդ անձին եւ եւս մեկ պաշտոնյայի ին վստահորդությի չեմ ուզում իհնա բանը մեღա վուրա թե չէ։ Քրեական գործը հարուցվել կանխի են տարել եւ Եվ այդ նույն ղախնալըսումը այդ պահին չգիտեմ ինչի հիմք չի տանիս որ Տան Մարտիրոսյանի նկատմամբ ինչ որ գործողություն ալի, բայց տարի ու կես հետո այդ նույն ղախնալըսումը հիմքում դնում են ու այս աղմուկը հարույց գործի հետ զուգահեռ Տան Մարտիրոսյանին մեղադրանք են առաջ դրում ու տանում են կալանք։ ու ասում են դե որ կենցաղային խոսակցություն ես ունեցել, ուրեմն հոհանավորել։ Այ խնդրեմ Ձեր հարցը։ Եթե Ձեր հստակօրդը եւ այն 7 մեգադրյալները, որոնք ավտոմեն քրիական հարցեր էին, օրինակ՝ անդիմադիջ քաղաքական գործիչներ, դրամաբանական գ linéaires, նրանցնկատման տեղված ստափոն մենեջերներ։ Բայց հարցը առաջանում Դուք ասում եք, որ ձեր վստահորդը մեղավոր չէ եւ մյուս փաստաբաններն են բնդում են, որ իրենց վստահորդները մեղավոր չեն։ Այդ դեպքում պետական մարմնի քննչական կոմիտեի մոտիվացիան ո՞ն է, որ մեգադրանքի առաջադրումը 1 այլ կարգի, պետական կարգի աշխատակիցների նկատմամբ։ Շատ լավ հարց եք դալիս։ Միապես ես երևի հասցեատերը չեմ, որ քննչական մարմնի անհիմն գործողությունները կարողանամ հստակ մեկնաբանել։ Բայց կարծում եմ մեր քնչականը արմնի մոտիվացիան ավելላ ցույց տալ որ ինքը տեսեք տեսեք ինչ աղմկահարույց բացահայտում է տեսեք ցանկացած ուժային գառույց ինքը սիրում է ցույց տալ թե տեսեք ես ինչ եմ գտել ու երբեմն ողջևորված ինքը գտել է մի փոքր բան ու ներկայացնում ի մեծ բան ու մեր կարծիքով ցանցում խայտարակելին։ Ես կարծում եմ սա է հիմնական խնդիրը։ Ուրեմն խայտարակի։ Չէ, ես չեմ ուզում անձնավորված ասեմ, որտեղ իշնա ասած, բառն Քարամյանին անձամբ ճանաչում եմ, ինքը ես գիտնում եմ, որ շատ նվիրյալ անձ է եւ ինքը ամեն ինչ անում ըստ կոմիտեն ուժեղանա եւ ընդհանրապես հանցավարության դեմ պայքարելու մեջ ինքը մեծ ներդրում ունի։ Դրա համար անձնապես Քարամյանին չեմ ուզում շեշտադրել բայց Երևույթը մնում է այն ինչ որ կա։ Այն ինչ որ քնչական կոմիտեն այս գործով անում է, ակնհայտորեն չի համապատասխանում այն տվյալների հետ, որ ինքը ձերքաբեր։ Հասկանու՞մ եք, այսինքն ինքը փչած է, էլի ոնց որ փուչիկ է։ Իսկ Տարոն Մարտիրոսյանը ընդհանրապես կողքից անք է անկել այս փուչիկի մեջ։ Ու գիտեք ինչ, հետո իրքը օրինակ բաներ է տեր ունեց, օրինակ ասում եմ լավ տաուն մարտիրոսյանը կենցաղային հարաբերություններ <a> ունեցել հետը որ ընդհանրեն կընկերական հարաբերությունների մեջ է աղել եթե նա իր գործարույթի շրջանակներում դուք չեք կարողանում ցույց տալ որ ինչ որ մի բան նրա օկտին արելա եթե նա իր գործարույթի մեջ օրենքի շրջանակներում <a> կատարել իր գործարույթը վերջապես եթե մոնիտորինգի վարչությունը Պարտավոր է ստուգել, եթե այդ աղիգների հետ կապված խնդիր կա։ Մոնիտորինգի վարչությունը կամ պետք է դա հայտնաբերած լինի, կամ հիմա պետք է մոնիտորինգի վարչությանը մեղադրանք առաջ դրեք, ասեք, ես ի՞նչ ամփույթ եք եղեր։ Գնացե ստուգել էկ, բայց check գտե որ տանկին տնկած չի կամ այժանա տանկին կամ թանգա տանկին կամ հողը տեղում չի կամ հեկտարը մի քիչ ավելա ներկայացրած, քիչա ներկայացրած, ով որ անմիջական դրա պատասխանատուն է։ Որեն է տանձին։ Ես չեմ ուզում իշխոր մետը մեղադրեմ աշխատակից։ Անթարբեր չկա մեղադր, չկամ ավադեմ։ Բացարձակ։ Այսով դատախազը հայտն dataSource, որ 3 դատախազը սեփականախաճություն փոխել է քննչական կոմիտեում քննվող գիրական առութով անձնով երկու մեղադրյալներից Սիներջենկեյության երկու աշխատակիցների Լիլի Մկրյանի եւ Անի Գևորքյանի նկատմամբ կիրառված հատումն ունի ճկալանքը նրանց դինատլենտային կալանքի սակայն չի փոխվել սներջի ընկերության սեփականա դիրոչ նկատմամբ ընդերված խափանման միջոցը թեպետ իշխող ուժը միջնորդություններ ներկայացրել երեք եր, աշխատակիցների նկատմամբ երեք աշխատակիցների վերաբերյալ ըստ ձեզ ինչով է պայմանավորված այս հանգամանքը որ կանանց βαց են դողնում եւ տնորենին ոչ նա դիտեք ոնց ես նորից իմ գործից դուրս եկա հարցադրումը տալիս ես ես շտովացնում իհարկե կարող է մեր օրենսդրությամբ նախատեսված է որ Երաշխիք ինստիտուտ կա եւ անձը եթե ճանաչված է ճանապարհ անցած անձը կարող է լինի աջակցամար, կարող է լինի գործարար, կարող է նույնիսկ սպորտի ոլորտում հաջողությունների ասած կարող է լինի ճնիդամ, ասենք քրոնիկական գործիչ, հա, արգված եւ Եթե նման անձեր աշխavorում են, դա խախանման միջոցը փոխելու հարցը քննարկելու հիմք է։ Մի նօրեիքից օգտվել են նաև անդիմադիջ աջակամավորները եւ այլ անձանց դեպքում եւս գիրառվել է դինելային դատախազի, սակայն այդ օրենքը կարծես թե չգործեք։ Տերտեղ հայցողական խնդիր կա, տեսեք, հայցողության շրջանակերումա վարույթ իրականացնող մարմինը։ Ձեր աշխիքը համարի այդ դեպքում բավարար ապանման միջոցը պայմաններաապովելու համար թե ոչ։ Եվ այստեղ ասել յուրաքանչյուր գործը, ըստ էսկու որ պիսի մենք ասենք, ստեղ դատախազությունը չարաշահումը արեր կամ ինչ որ մեկի օկտին մի ձեր երկակի ստանդարտներա գիրարը պետքան ավելի խորը խորանալ դրա մեջ եւ դրա հետ կապված փորձել ինչ որ իրավական դեա հatakան դալ։ Այս բան այդ գործերին խորությամ չտիրապետելով ուղակի ես իրավասուել չեմ եւ ճիշտ էլ չի լինի իմ կողմից խոսքը։ Բայց ինտրիգ կարող ենք տեսնել այս գործի մեջ, ինչպես բնորոշ շատն դիմಾದ իր քաղաքական գործիչներ։ Քաղաքական ինտրիգը տեսնողը ես չեմ, էլի ես դզալի պետք է հիաստապես դեմ իմ իրավականն է։ Բայց պետք է թույլ տաք ինձ որպիսի Տարուն Մարտիրոսյանի մեղադրանքի հետ կავած մի երկու բան ելաս։ Թույլ կտաք։ Ուրեմն տեսեք, Տարուն Մարտիրոսյանի կալանավորման հետ կապված, երբ որ ես ներկայացնում է, որ հարգելիներս, Տաուն Մարտյոսյան Մա ան անզննա, որ աշխատանքի ընթումвелоց հետո այս երկու տարիների ընթացքում բազմիցս փող նախարարներին եւ տնտեսական նախարարին նամակներ գրել, քննարկումներ անա նախաձեռնել, որ իր վարչությունը գործիկներ, գործիքակազմ ունի հնարավոր խախտումները բացահայտելու համար։ I think եթե այս անձը ունենար նպատակ, ինչ որ ձև չարաշահելու այդ իրավիճակը, ինքը չեր լինի այդ խնդիրը բարձրաձայնող առաջին։ Ինքը չեր ինն դրա մասին բղավողը։ Եվ այս հանգամանքը նույնպես անտեսվում։ Այսինքն՝ ուղիղ ապացույց չունենալով անձի վրա, ասում են կենցաղային մտերմիկ հարաբերությունների մեջ էս նրա ծրագրերից մի քանիսը անցել է, ուրեմն հովանավորել է։ Դե հապեց հազարավոր ծրագրեր է անցել։ Երեկն էլ ասենք թե հետը քննարկում եմ ունեցա անցկացնողի կենցաղային հարցի շուրջ։ Ուրեմն դա, դա այնույնն է ոնց որ ես հիմա իրաաբանական ծառայություն մատուցում բարեկամը զգա, իրան իրաաբանական ծառայություն չմատուցա, կամ եթե դու պաշտոնյա ես, եկել ես համապատասխան ծրագրի շրջանանգերու, պատը որըս դա ստորագրել։ Եվ ես ունեմ հիշար ուշադրության արժանի հանգամանք եմ ունում ընդգծել դան Մարտիրոսյանի կալանավորման հարցում։ Տեսեք, ասում են Տարան Մարտիրոսյանը ցուսմունք չի թվել։ Ցուսմունք դալուց հրաժարվել է։ Ոստի նա նշանակում է թագցնելու բան ունի։ Ուրեմն եթե թագցնելու բան ունի, ու մտերիմ հարաբերության մեջ է աղել, ուրեմն պետքա կալանքի վերստ։ Ուրեմն մեծադրանքի հիմնավոր։ Ասում են՝ բաց էք մեդ նա էկ էլի, ես անձին կանչել եք հարցակնության մի տարի առաջ, ասել եք, որ դու վկայի քարքավիճակում ես, բայց քես տալիս ենք իրավունք լռելու։ Ես են որպես փաստoban տեղում Իրան խորհրդwidehatցուն արտվա ինք այդ խորհրդwidehatցյան շրջանակներում գրելա հետևելով փաստը մը Սարդանի խորհրդի հրաժարվումն են սուսմն կտա Եվրոպական կոնվենցիայով գրածա բազմաթիվ նախադեպներ կա մեր համանդրության մեջ գրածա որ դա իրավունքա Ոնց ենք մենք իրավունք տալիս լռեն Հետո հենց լռումա սկսում ենք դա mecknabanel իրադեմ ու դառնում կարևքի Ցայլա մեր համատարած խնդրումներից մեկ Շումը որ էկոնոմիկ այն էկոնոմիկ այն խարության ըստ նախնարարը եւ Լիլի Սիրականյանը աշխատակիցներից մեկը важնի պետքը քրիական բարույթն ախադերնալու օրը ցուցմունք են տվել որովհետեւ նի այն նրան չկանանալովս։ ไอսինք օվցուսմունքա տալիս չի կանանալվում, օվցուսմուք չի տալի կանանավորվում, այսինքն ստացվում նի միջիքը։ Ու այն հաստիլին է նրան ասված ցուցմունքները։ Եվ առհասարակ ցուցմունք տալու անհրաժեշտություն կա, եթե գործի հիմքում բացառապես գախնալսումներն են եւ եթե անգամ որևէ մեկը ցուցմունք տա, դա կարող է հակասել կամ կարող է այսինքն եթե գախնալուսուն կա, կա ինչ կարի գայլը ցուսում վերցնելու։ Լիա ջան դուք շատ ղելացի արձադրում եք։ Աս ցավո կը դրա մասին մենք շատ-շատ ենք խոսում, բայց այսօր շատ քիչ դատարաններն որ դա լսում են։ Այսինքն երբ որ դուք ունեք օբյեկտիվ բնույթի ապացույց։ Զրկ եք վերել այդ ապացույցը ունենք։ Եվ այդ ապացույցը որոշակի հանգամանքներ բացահայտվում է։ Այդ պայմաններում Ահանց ցուսմունք դալ չտանը ի՞նչա փողը։ Եթե դու գախնա լսում եք արա, չգիտեմ մի տարի օրինակ հետեվել է, է կանզած եւ մարակրկի գիտեք ամբողջ տեղեկությունը ունենք։ Էլ ի՞նչ ցուսմունք դալ, այդ ցուսմունքը ᱫեր ինչիննա ինչ պետք, չա։ Սա շատ ճիշտն է ամենակն հարց եք դալ։ Բացի դրանից եթե նույնիսկ ᱫս պետքա դուք չեք կարող կանք օկտագորցել որպես գործիկ ցուսմունք կորզելու համար։ Դա անթույլատրելիա։ Կոնվենցիոն երաշխիքի մասին ենք խոսում, խախում ենք մեկ մարդուն, հա։ Մենք մեզ խափում ենք մեր դատավորական երիաշխիկները իրականում չկան։ Խնդրեմ։